տավ պայմաններում պետք ապրի ու ճիշտ են անում, որ գնում են, դա ոչ մեկի գործը չի։ Բնականաբար, երբ իշխանությունը ժողովուրդին ընդրված է, ժողովուրդի նման պետք է ապրի։ Բեք չէ զադորոշվի իշխանավորը եւ ժողովուրդը, որովհետեւ նույն ժողովուրդն է։ Չէ, գիտեք, ես ոչ մի բան չեմ կարծում այդ առումով, ոչ հետաքրքրվում եմ, այդ իրանց գործն է։ Ինձ համար կասկածելին էնա, որ 30 տարվա ընթացքում մեզ թալանեցին, այդա ակնհայտ է, երևի պետքա դրանով սկսել, որտեղ այդտեղ ավելի շատ կբացահայտվի, ապօրինի բաներ, քան ստե հիմա։ Ծառը արմատից պետքա բուժել, արմատը փչացած է, իսկ հետո հասնել ճյուղերին։ Պաշտոնյան գողություն պետք է չանի, Պաշտոնյայի այդ գողացած փողերը բոլորը պետք է թոշակներ ավելացնեն, էժանություն լինի, մարդիկ ապրեն, իրանք խոսք են տվել, որ պետք է անեն, պետք է անեն, ամոթավոր չեն անում։ Անշուշտ, բայց չեմ զարմանում, որտեղ նորություն բան չի Հայաստանում երևի, անցյալում եղելով դեռ շարունակվում է։ Պաշտոնյան պետք ապրի իր ստացած աշխատավարձի համապատասխան, ոնց որ բոլորը դեկլարացիաներ կան, լրացնում են, եւ երևում է, թե այդ տարիներին ինչքան են վաստակել եւ ինչքան կարող էին ինչ գներով տներ ունենալ։ Ինձ թվում է, այդ հարցերով լուրջ զբաղվում է պետությունը եւ կա հակակոռուպցիան, այդ հանձնաժողովներ կան, որոնք զբաղվում են։ Եթե սա արդար երկիր է, պետք է բոլորը ապրեն իրենց աշխատավարձի համար։ Մեր էշխելքից ուրիշ բան չեմ կարա ասել, մենք ենք թույլ տվել։ Դե բնականաբար կարելի էր ավելի համեստ ապրել, բայց մեր երկրում ցավոք այդպես չէ, պաշտոնյաները ձգտում են ավելի շքեղ, իսկ հասարակ ժողովուրդը ցավոք, ուրիշ երկրներում, Եվրոպայում այդպես չէ։ Հիմա այսօր օրով ով մասածնա հաշվի առնում, նա շքեղ տուն կապրի թե չէ, մարդիկ պետք է ապրեն հավասարաչա, բայց ոչ թե մեկը շատ շքեղ ապրի, մեկ էլ ընդհանրապես չկարողանա ապրի, դա ապրելակերպ չի։ Եթե ամեն մարդ կարողանա իր աշխատավարձով այսօր որով տուն առնի, ես կզարմանամ, այս պայմաններում, անցած պայմաններում մարդ կարողանում էր բնակարան ձեռք բերել հիպոտեկով, աշխատավարձով էլ հանգիստ փակել, բայց հիմա մարդիկ իրանց գոյություն են պաշտպանում, իսկ մարդիկ էլ կան, որ շքեղ տուն են առնում ու չգիտեմ ոնց են ապրում։ Չէ, իրանք է պետք ապրեն, իրանց ծնողներից բնական կարող է մնացած լինի, այդ չի հարցը, բայց ինչի իրանք մի քանի տարում թանգանոց բնական են, ես Ղարաբաղյան առաջին պատերազմի մասնակից եմ, ես բնական չեմ կարում առնեմ, հասկացաք, իմ երեխու, իմ աղջկաս ու կնոջս հաշվին եմ ապրում հիմա։ Դա այն հարցը չի, որի մասին հիմա պետք է Պաշտոնյան մտածի, շքեղ թե ոչ շքեղ եւ այլն, ամեն մարդ իր կարողությունը, գլխավորը որ ինքը ճիշտ իր աշխատած վարկերը մուծած լինի, ուզում է շքեղ ունենա, ուզում է ոչ շքեղ, դա ինձ թվում է դա էական չի այսօրվա դրությամբ։ Այսինքն դեմ չեք ոչ։ Չէ, ոչ մի բան է, դեմ չեմ, թող բոլորն էլ լավ ապրեն, հարց չի դա։